2 օր Արևմտյան Հայաստանի նորադեր խորհրդանան անցկացրեց ժողովներ։ Կամփոփեք, ինչ քննարկեցիք այս 2 օրվա ընթացքում եւ ինչ փոփոխություններ եղան Արևմտյան Հայաստան։ Շատ լավ, նախ ուզեի շնորհակալություն արտնեմ ձեզի, մեր ժողովրդական բաժինին։ Շատ կարևոր է, որ այստեղ լայն, որովհետեւ միացել են մեզի ալ Արևմտյան Հայաստանից ներգրավվածությունները։ Այսինքն անդերից ներգրավվածությունները։ Եվ այդ տեսով մենք շատ խիստ օրակարգ ունեցանք 2 օրվան մեջ իրականության։ Առաջինը պետք է հաստատենք մեր խորհրդարանը, եւ այդ տեսով 62 պատգամավորները տարբեր ձևով եւ ֆիզիկապես եւ ինտերնետի միջոցով ներկա էին եւ մասնակցեցին մեր նստաշրջանին։ Եվ նպատակը ինչ էր։ Հստակ էր, որ պետք է խորհրդարանի, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ազգային ժողովի նախագահան ընտրենք մեր պատգամավորներու կողմեն, եւ շատ օյակապ ձեւով անցավ ամեն ինչ։ Մենք տեկնազու ունեցան դիգին Նելլի Արուտունյանը, եւ այդ ձեւով դիգին Արուտունյանը մենց համաստության կվեների միջոցով դարձավ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի, Անվտանգության խորհրդարանի նախագահը։ Եվ նա երկրորդ նպատակն ունի, երկրորդ հարց ունենք ուզելու, պետք է անպայման մեր խորհրդարանի կողմեն, համապատասխան մեր սահմանադրության, ընտրեինք մեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը։ Հիմա մենք ունեցանք մեկ տեխնազուր, դիգին Լիդիա Մարգոսյան, նաև գիտեք, որ կրկնակի 2 համավարտական համալության չի կրնար 2 մանդատ, սպասի 2 մանդատ, ավելի մանդատ ունենան, ադոր համար իմ տեխնազուր դուրնոս չի կրսատենը, այս ադպես եղավ, որ մենձ համաստություն, սենտե 2/3 մասը մեր պատգամավորներում ընդրեցին դիգին Լիդիա Մարգոսյան, որպես Արևմտյան Հայաստանի Անվտանգության նախագահ, եւ սա մեզ համար շատ կարեւոր է, որովհետեւ մեծ պատասխանատվությունն է, ինչպես որ ընթացքում ներկայացնեցի, ինչքան մեծ պատասխանատվությունն է մեր իրավունքները պաշտպանելու համար աշխարհի դիմաց։ Վերջը անշուշտ մեր պատգամավորները անդրադարձան, ելույթ ունեցան, եւ ամեն ինչը մեր լրատվական միջոցներում պիտի ներկայացնենք մեր Western Armenia TV-ի միջոցին ամբողջ շաբաթը։ Այսինքն թե մենք պիտի այս շաբաթը կենտրոնացվենք Արևմտյան Հայաստանի առաջին նստաշրջանի կապակցությամբ։ Վերջը անշուշտ մենք ինչ պետք ունենք, պետք ունենք ցույց տալ, որ ապագայում մենք պիտի ստեղծենք իսկական Արևմտյան Հայաստանի կառավարություն, ասենք թե շարունակական կառավարություն, որովհետև արդեն մեր կառավարությունը 2 մանդատ ուներ է, հիմա 3-րդ մանդատի մեջ կմտնի, եւ նույն ժամանակ պետք է ցույց տանենք նաեւ, որ այս կառավարության հիմնավորված է մի ուժեղ թիմի վրա, անձերի վրա, որ պատրաստ են, մինչև որ ոյևէ պատասխանատվություն կամ ոյևէ պաշտոնը ստանան, պատրաստ են կառավարության ներս ոյևէ ծրագիր ներկայացնել։ Հիմա անում, որ հետաքրքրված են մշակույթի հետ, պիտի ներկայացնեն մի տարվա մշակույթի ծրագիրը կամ ավելի, նայած ինչ, որպեսզի արդեն նախարարությունը, մշակույթի նախարարությունը սկսի աշխատել։ Օրինակ, ներքին կորզոս նախարարությունը մի քանի օքի չեմ հիմա անունները չի գան, պիտի հավաքվեն, այդ ծրագիրը, ծրագիրները ներկայացնել, պատրաստելու և ներկայացնելու համար կապված ներքին կորզերի նախարարությունը։ Եվ այդ ձևով մենք գիտենք, որ ամեն մի նախարարությունը ինչի, ինչ նպատակով պիտի աշխատի, համապատասխան ընդհանուր մեր ռազմավարության հետ, որովհետև մենք պիտի ընդունենք անշուշտ ծրագիրները, եթե ուղղակի օրինական են, եթե օրինական չեն, պետք է, եթե համապատասխան են մեր ընդհանուր ռազմավարության, պետք է խորհրդարանը
օրինականացնե հատուկ նախագիծը, օրենքի նախագիծը պատրաստ լինի կառավարության կողմեն, որպեսի մեր խորհրդարանը հաստատի այդ օրինագիծը։ Այդպեսով կասկնակ մենք արդեն կարողացանք երկու օրվան մեջ մի փուլից անցնենք ուրիշ փուլ եւ այդպեսով առաջ շունչ մտնենք մեր ընտանուր համագարկին։ Պարոն Աբրահամյան, նոր խորհրդանում կան պատգամավորներ Մուշից, Դերսիմից, ինչ սպասելիքներ ունեք այդ պատգամավորներից։ Գիտեք, մեր Արմենիան Հայաստանի ներկա այսօր տարածքում մեր պատգամավորները մեծ պատասխանատվություններ ունեն։ Եվ իրականության, եթե գնայինք, իշքան ցայները ավակեցին անդեղ են։ Իրականության շատ զարմանալի է, որ ամեն մեկ պատգամավոր պետք ուներ մի քանի ցայները ներկայացնել ուզի, որպեսզի քոնե ընդունենք իրենց տեխնոլոգիան։ Բայց մեկ անգամ են արդեն միշտ նամ ասեմ հայուրավոր ցայները հավաքեցին ստացան։ Ադորանալ սպասելիքները հիմա ինչ կկատարվի։ Կկատարվի, որ այո, մենք ներկայացնում ենք մեր հայրենակիցներում, Արևմտյան Հայաստանի, որ այո, համագարկը գա, ադամագարկը պատրաստեց ձեզի դիկուն գայներ, որպեսի վերականգնեք ձեր հայկական ինքնությունը։ Առանց ոյև է մեկին, ադեսա է, ստեղ ալը շատ կարևոր է, վնաս բերելու, մենք չենք ուզում ոյև է մեկին վնաս, մենք ուզենք ինչ, ապրենք որպես հայ, մեր հայրենիքում, մենք իրականության մենք ուրիշ խնդիր չունենք, ասենք թե մենք սիրասպանությունից բրգված սերունդներն ենք, մենք ուզենք մեր հայրենիքի վրա ապրել եւ աշուշտ պետություններ կան, ինչպես որ դերակայք եւ աշկ ունին մեր հայրենիքի, աշկ ունին մեր պաշարների, աշկ ունին մեր ամեն ինչի, բայց գա միջազգային իրավունքներ եւ այդ միջազգային իրավունքների միջոցով մենք կվերականգնենք եւ կպաշտպանենք մեր ամեն ինչը։ Շնորհակալություն։